ևս պատերազմի հետևանքով այդտեղ հանված արցախցիների թիվը, ովքեր ապաստարան են գտել Հայաստանի Հանրապետությունում, կազմում է 5252 ընտանիք, շուրջ 20372 բնակչություն եղել են, մոտ 2200 շահառու դիմել է փետրվար ամսին։ Վերջի փուլում է մեր, այսպես ասած, աջակցության 20-40 հազարականները, որը պետրվում է հունվար և փետրվար ամիսների համար, 40,000-ը դա առաջի և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողներին ու անչափահասներին է տրվում, մնացած բոլոր շահառուներին տրվում է 20,000-ական դրամ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբի պետի տեղակալ Սասուն Սավադյանին։ Բարև ձեզ, պարոն Սավադյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Սավադյան, պատերազմից անցել է 2 տարի եւ ավել, այս պահի դրությամբ ինչքան արցախցի տեղահանվածներ ունենք փաստացի եւ ինչ խնդիրների հետ են բախվում նրանք այսօր պատերազմից 2 տարի անց։ Ուրեմն ասեմ, որ դեռևս պատերազմի հետևանքով տեղահանված արցախցիների թիվը, ովքեր ապաստարան են գտել Հայաստանի Հանրապետությունում, կազմում է 5252 ընտանիք, շուրջ 20372 բնակչով։ Իրանց խնդիրները, այսպես ասած, դեռևս չի փոխվել, կարելի ասել, ինչ որտեղ հստակեցվել է երկու կառավարությունների կողմից, թե Արցախի Հանրապետության կառավարության և թե Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից կոնկրետ բնակարանային խնդիրները, որը ամենակարևորը, ամենաուժ խնդիրն եմ համարում տեղահանվածների համար, դա է Արցախի Հանրապետության պատերազմի հետևանքով զոհվածների անհայտ ճանաչված անձանց ընտանիքների առաջի կարգի մշտական հաշմանդամություն ունեցող, ինչպես նաև անօթևան մնացած անձանց բնակարանների ապահովման ծրագիրը, որը ընդունվել է կառավարության կողմից 7-րդ ամսին, 21 թվականի 7-րդ ամսին, իսկ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ընդունվել է Արցախի Հանրապետության առանձին շրջաններից տեղահանված ընտանիքների համար բնակարանների մատչելի ձերբերման ծրագիր, որն էլ ընդունվել է 2022 թվականի փետրվարի 17-ին։ Պարոն Սավադյան, ինչ առաջնահերթությամբ են բնակարանները բաշխվում։ Միանշանակ նշվեց, որ առաջնահերթությունը տրվելու է զոհվածներին, այնհետ ճանաչվածների ընտանիքներին, առաջի կարգ հաշմանդամություն ունեցողներին, և դրանից հետո կազմելու է, քանի որ ստեղծվել է Արցախում բնակարանային հարցերի կոմիտե, կոմիտեի կողմից կազմված են, ասենք, ծրագրեր, որտեղ բալային համակարգով կտրվի առաջնահերթությունը, այսպես օրինակ պատերազմի մասնակից է, թե ոչ, ունի մարտական խաչ եւ այլ եւ այլ, կամ բազմազավակ ընտանիք է, թե ոչ, եւ դրանք բոլորը հաշվի են առնելու եւ հերթականությունը կպահվեն, իմ կարծիքով, այդ հաշվի առնելու բոլոր նշվածներից։ Պարոն Սավադյան, մինչ բնակարաններ ձեռք բերելը, քաղաքացիները, արցախցի մեր հայրենակիցները բախվում են բարձով բնակարանների հետ առաջացող խնդիրների, մենք տեսնում ենք պարբերաբար Հայաստանի Հանրապետության կառավարության առաջ հադրութեցիների, շուշեցիների բողոքի ակցիաները, ովքեր նշում են կամ բարձակալության համար տրվող գումարներն են քիչ կամ առհասարակ չեն տրվում, հա, այն նմանատիպ խնդիրների հետ են բախվում, այ օպերատիվ շտաբ հիմնականում ինչ խնդիրների, բացի նշված խնդրից, ինչ խնդիրներով են դիմում եւ որքանով է շտաբը կարողանում այսպես լուծում տալ խնդիրներին։ Ասել, որ շտաբը ձևավորվելով իր տանիքի ներքո այժմ տեղափոխելուց հետո Աբովյանին հասցե
մենք մեր ունենք գրասենյակներ եւ բաժիններ, որոնք ապահովում են տեղահանված բնակիչների բոլոր հարցերին լուծում տալու համար։ Ասենք, թվարկենք, ինչպիսի գրասենյակներ ունենք, ունենք բոլոր տեղահանված շրջանների վարչակազմերի գրասենյակները, որոնք մեծ աշխատանք են կատարում ազնագազմի տեղահանված ազնագազմի հաշվառման խնդիրները լուծելու համար, ինչպես նաև բոլոր հարցերով առաջնահերթությամբ դիմում են թե շտաբին եւ թե այդ գրասենյակներին։ Ինչպես նաև շտաբի ներքո գործում են միասնական սոցիալական ծառայության նպաստների եւ կենսաթոշակների բաժինը, արդարադատության ԿԿԱԳ, այսպես կոչված ԶԱԿՍ-ի նոտարի կադաստրի բաժինները, առողջապահության բաժին գոյությունն ինչ եւ արխիվ ու կա հոգեբանի, ինչպես նաեւ հոգեբանի ծառայություն։ Բացի դրանից գործում են նաեւ կոմիտեն, բնակարանային հարցերի կոմիտեն, որը կար ժամանակահատվածում 580 գործ արդեն գործ է հավաքել եւ ուղարկում է Արցախում ստեղծված բնակարանային կոմիտեի։ Եվ ստեղծվել է նոր կոմիտե ու գործում է արդեն ֆիզիկական եւ իրավաբանական անձանց կործրած գույքի գնահատման հանձնաժողով, որը նույնպես գործելու է Արցախի օպերատիվ շտաբում։ Նմանատիպ խնդիրներով բերեմ օրինակ, որ փետրվար ամսին շահառուների դիմումներ եղել են, մոտ 2200 շահառու դիմել է փետրվար ամսին։ Այդ դիմումների բոլորին տրվել է միանշանակ պատասխան եւ գոհացուցիչ պատասխան, իմ կարծիքով։ Այսինքն կարողանում է շտաբը սպառիչ խնդիրների լուծում տալ հիմնականում։ Միանշանակ այդ բոլոր թվարկածս գրասենյակների եւ բաժինների միջոցով կարողանում ենք մենք մեր շահառուներին տեղահանված բնակչությանը տալ համապատասխան պատասխան։ Պարոն Սավադյան, որքան մաս է կազմում այն տեղահանված մեր բնակիչների, ովքեր տեղակայվել են Երևան քաղաքում եւ հատկապես որ մարզերում են առավել շատ տեղակայված։ Ուրեմն ասեմ, Երևանում մոտավորապես կազմում է 30% չափով, հարակից շրջանները՝ Կոտայք, Արարատի մարզ, կազմում է մոտ 40% եւ ավելի խիտ են բնակեցված նշվածներից հետո Սյունիքի մարզում։ Իսկ հիմնականում բոլորը վարձով են բնակվում, թե կան քաղաքացիներ, ովքեր կարողացել են ձեռք բերել իրենց համար անշարժ գույք Հայաստանի Հանրապետությունում։ Հիմնականում բնակվում են վարձով, կան դեռևս մոտ 160 ընտանիք, ովքեր մինչ օրս ապրում են պետական հասարակական օբյեկտներում, որոնք իրենք էլ պետք է արդեն հարմարվեն այն մտքին, որ պետք է իրենք էլ ապրեն վարձով, քանի որ եթե 5000-ը ապրում են վարձով, իրենք էլ պետք է ապրեն վարձով։ Իսկ վարձակալության համար գումարները բավականացնում է։ Վարձակալության համար գումարների խնդիրը եւ հարցը երևի դուք էլ եք տեղյակ, վերջի փուլում է մեր այսպես ասած աջակցության 20 եւ 40 հազարականները, որը պետրվում է հունվար եւ փետրվար ամիսների համար, 40000-ը դա առաջի եւ երկրորդ կարգի հաշվանդամություն ունեցողներին ու անչափահասներին է տրվում, մնացած բոլոր շահառուներին տրվում է 20000-ական դրամ։ Իսկ դրանից հետո ինչպես եք տեսնում։ Դրանից հետո ասեմ, շտաբի պետի ղեկավարությամբ անընդհատ հանդես է գալիս առաջարկություններով, բայց դեռևս այսօր չեմ կարա հնչեցնել մի ինչ-որ թիվ կամ ինչ-որ գումարի մասին, քանի որ չկա կառավարության որոշում։ Կառավարության նկատի ունեք Արցախի կառավարությունը։ Թե Արցախի եւ թե Հայաստանի Հանրապետության կառավարությունները, ի նկատի ունեմ երկու կառավարությանն։
Իսկ պարոն Սավադյան, այդ նշված 5292 ընտանիքներից քանիսն են կազմում այն ընտանիքները, որոնք որ տեղահանվել են Շուշիից եւ Հադրութից? Ուրեմն Հադրութից մոտավորապես կազմում է 1/3-ը, կոնկրետ 1560 ընտանիք, իսկ Շուշիից մոտ 345 ընտանիք։ Պարոն Սավադյան, ես ինչքան հիշում եմ, պատերազմից հետո կային անվճար երթուղիներ, որոնք որ սպասարկում էին Արցախից Երևան և Երևանից Արցախ, հա՞, մեր քաղաքացիների անվճար երթևեկությունը, այսօր այդ երթուղիները գործում են թե ոչ և ինչ օրակարգով են գործում։ Հա, ուրեմն կա ծրագիր, որով ասենք ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, կազմակերպվում է քաղաքապետարանի կողմից, իսկ կոնկրետ Երևանի կենտրոնական ավտոկայանից մինչև մարտի 1-ը յուրը ամեն օր տեղափոխվում էին ուղևորները 1 ավտոբուսով։ Ասենք վերև օրինակ փետրվար ամսին տեղափոխվել է 1211 ուղևոր, իսկ մարտի 1-ից սկսած արդեն որոշակի կրճատումներ եղավ եւ տեղափոխումները կատարվելու են շաբաթական 3 օր, 2 շաբթի, 5 շաբթի եւ շաբաթ օրերին։ Կրճատումները պայմանավորված էին չգնացողների, չօգտվողների հետ, թե պարզապես կրկին կառավարության որոշումներ։ Անկեղծ ասած կառավարության որոշումներ, գնացողների, ասենց ասեմ, այս նախատեսված էր երևի հիմնականում տեղահանվածների համար, այդ, բայց մենք թողել էինք մարդկանց, ասենք, ինտելեկտին։ Այսինքն ով գնում էր կոնկրետ փաստաթուղթ կամ ինչ-որ վկայական ցույց չէին տալիս, պարզապես գնում են եւ ներկայանում են, որ ուզում են։ Չէ, գրանցման կարգը հետեւյալն է, օր առաջ 8:00-ին զանգահարում են կենտրոնական ավտոկայան, գրանցելով իրանց ազգանուն անուն հեռախոսի համար մինչև, ու հաջորդ օրը ժամը 4:30-ից 5-ի սահմաններում ներկայանում են ու տեղափոխում։ Պարոն Սավադյան, իսկ կան ունեք վիճակագրություն, օրինակ այդ տեղահանվածներից քանիսն են ուզում վերադառնալ Արցախ մշտական բնակություն հաստատելու համար կրկին, սակայն կենցաղային, բնակարանային խնդիրների հետ կապված չեն կարողանում այդ նպատակը իրականացնել, եւ կա եւ հակառակը, կան քաղաքացիներ, ովքեր այլևս չեն ցանկանում վերադառնալ։ Այդպես կոնկրետ չեմ կարող ասեմ, հակառում են թե չեն ցանկանում, կարամ ասեմ հետեւյալը, որ շտաբում կա բաժին, որը կոնկրետ զբաղվում է հաշվառման եւ վերաբնակեցման այդ վերաբնակեցման հարցերի շուրջ, եւ մինչ օրս բոլոր գրավոր դիմաց ցանկությամբ շահառուներին մենք տեղափոխել ենք Արցախի հանրապետություն։ Այսինքն իրանց դիմումի համաձայն մենք եկ տրամադրել ենք մեքենաներ և իրանց ցանկացած ժամկետում տեղափոխել իրանց ցանկացած վայրը Արցախի Հանրապետություն։ Իսկ կապված տեղափոխման հետ, իմ կարծիքով դա կապված է բնակարանային ֆոնդի հետ, ասենք հոսքը հետևյալն է, ազատելով ստանալով բնակարան, ազատվելով բնակարան, միանշանակ ստեղից դեռ տեղափոխվում են։ Ու կասեի հետևյալը, որ Հադրութից եւ Շուշիից գրանցվողների թիվը արդեն բնակարանային կոմիտեում կազմում է շուրջ 580 ընտանիք, որոնք պատրաստ են բնակարանային ֆոնդ ունենալու դեպքում վերադառնալ Արցախի Հանրապետություն։ Պարոն Սավադյան, բացի այդ վարձակալության համար նախատեսված այդ փոքրիկ գումարներին, այլ օգնություններ սննդի կարգով կամ այլ կարգով ստանում են արցախցիները պարբերաբար։ Նախկինում որոշ
ժամանակերպել այդպիսի բաներ, բայց հիմա կոնկրետ տրվում է աջակցություններ Կարմիր Խաչի կողմից կնշեի եւ բարերարների կողմից, որոնք ասենք չի հաշվառում եւ չեմ կարա կոնկրետ պատասխանել։ Բայց պետական մակարդակով էս պետական մակարդակով չկա էս պահին։ Պարոն Սավադյան, իսկ եթե Արցախից տեղահանված մեր բնակիչները ունենում են առողջապահական խնդիրներ, միջև վիրահատություն, հա, այդ խնդիրները կոմպենսացնում է Արցախի կառավարությունը, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եւ այս դեպքում ի՞նչ խնդիրների հետ են հիմնականում բախվում։ Այդ խնդիրները ասեմ հետեւյալն է, որ երկու ձևով էլ լուծվում են։ Լինում են դեպքեր, որ հասնում է բան նրան, որ Արցախի առողջապահության նախարարության կողմից է տրվում, այսպես ասած, պետ պատվերը, բայց հիմնականում մեր շահառուներին դիմելով իրենց պոլիկլինիկային ստանում են համապատասխան փաստաթուղթ հետագա բուժման ընթացքը ապահովելու համար։ Բայց եղել են դեպքեր, հատկապես տարեվերջին, որ ասենք պետ պատվերի շրջանակների գումարները սպառվել են, տվյալ դեպքում կոնկրետ պետ պատվեր Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունից այդ անհապաղ վիրահատությունների համար ձեռք են բերվել։ Այսինքն հիմնական ծանրաբեռնվածությունը Արցախի Հանրապետության կառավարության վրա է։ Չէի ասի ինչի համար, որովհետև ես նշեցի, եթե անհապաղ չէ, ապա դիմում են ժամանակավոր առմամբ, պարոն Սավադյան։ Ընդհանուր առմամբ ինչի ես ասի, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը նույնպես կատարում է այն ամենը, ինչ կատարում է իր բնակիչների համար, էլ ավելին համարելով, որ տեղահանվածներին մի բան էլ ավել, ոնց որ Արցախում են անում։ Իս դպրոցների մանկապարտեզներ ընդունվելու հետ կապված ինչ խնդիրների հետ են բախվում, որովհետև մենք գիտենք անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մանկապարտեզ հատկապես դիմելու համար այսպես հերթագրվում են երկար ժամանակով, այստեղ այդ խնդիրը ինչպես է լուծվում։ Տեսեք, դուք հարցի մոտավորապես կեսին պատասխանեցիք, թե խնդիրը դպրոցներում կասի ընդհանրապես համարյա խնդիր չկա։ Սկզբից եղել են մոտիկ դպրոց, հեռու դպրոց, այնպես մի քանի հատ խնդիր եղել են, որը հարթվել է, լուծվել է։ Իսկ մանկապարտեզի խնդիրը դա ընդհանուր գլոբալ խնդիր է իմ կարծիքով, ինչպես նշեցիք, հերթագրման եւ այլը եւ այլը հետ կապված մանկապարտեզի հետ կա խնդիրներ։ Չեմ բացառում, որ մանկապարտեզներին դեռևս կան խնդիրներ։ Իսկ ուսանողներին հետ էլ, քանի որ անցակ կրթական ոլորտին ուսանողների հետ կապված մագիստրատուրայում սովորող ուսանողներին տեղահանվածներին նույնպես տրվում է աջակցություն ուսման վարձի 50 տարեկան 50%-ի չափով։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Սավադյան, հետաքրքիր եւ այսօրիական զրույցի համար։